Համաշխարհային հարցերով հնդկական խորհրդում ունեցած ելույթում Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Արադ Միրզոյանը խոսել է նաև տարածաշրջանային հարաբերությունների, խաղաղության և գործընկերության վերաբերյալ Հայաստանի տեսլականի մասին։ Այսօր մենք ապրում ենք շարունակաբար բարդացող աշխարհում։ Միջազգային հանրությունը բախվում է փոխկապակցված մարտահրավերներին, երբ մի տարածաշրջանում տեղի ունեցող իրադարձությունները անմիջապես ազդեցություն են ունենում մյուսներին, հակամարտությունները, անվտանգության սպառնալիքները, մարդու իրավունքների և մարդասիրական ճգնաժամերի լուրջ խախտումները, գլոբալ անորոշությունները, կլիմայի փոփոխությունը, գլոբալ մարտավարական շղթաների խաթարումը և պարենային անվտանգության թուլացումը նոր բարդություններ են ստեղծում միջազգային հարաբերություններում։ Ցավոք, Հայաստանը անմիջականորեն բախվել է այդպիսի մարտահրավերների։ Չնայած բոլոր դժվարություններին, անվտանգության սպառնալիքներին, Հայաստանը հետևողականորեն աշխատում է Հարավային Կովկասում կայուն խաղաղություն հաստատելու ուղղությամբ։ Մենք համոզված ենք, որ խաղաղությունը այլընտրանք չունի, և միայն երկխոսության միջոցով ձեռք բերված համաձայնությունները կարող են բերել երկարատև կայունություն և տարածաշրջանային առաջընթաց։ Թերևս այս տեսլականը չէր կարող ավելի լավ սահմանվել, քան Մահատմա Գանդիի հայտնի ուղերձում՝ չկա ճանապարհ դեպի խաղաղություն, խաղաղությունն է ճանապարհը։ Այս համոզմամբ Հայաստանը ներգրաված է Ադրբեջանի հետ խաղաղության գործընթացում և այսօր ավելի քան երբևէ։ Մենք մոտ ենք խաղաղության պայմանագրի ստորագրմանը, մի փաստաթղթի, որի միջոցով երկու երկրների միջև միջպետական հարաբերություններ կհաստատվեն, հիմնված ինքնիշխանության, տարածքային ամբողջականության, սահմանների անձեռնմխելիության և ուժի կամ ուժի սպառնալիքի չկիրառման սկզբունքների հարգման վրա։ Կարևոր է նշել, որ անցյալ տարի երկկողմ բանակցությունները արդեն հանգեցրին Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման կանոնակարգի ստորագրմանը, ճանաչելով 1991 թվականի Ալմաթայի հռչակագիրը որպես սահմանազատման հիմք։ Ալմաթայի հռչակագիրը վերահաստատեց, որ Խորհրդային Միության փլուզումից հետո հայկական ԽՍՀՄ-ի և ադրբեջանական ԽՍՀՄ-ի վարչական սահմանները դարձել են երկու անկախ հանրապետությունների միջև միջազգային սահմաններ։ Մենք հաջողությամբ արդեն սահմանազատել ենք ավելի քան 12 կիլոմետր սահման և աշխատում ենք գործընթացի արդյունավետ շարունակության ուղղությամբ, ինչը զգալիորեն նպաստում է տարածաշրջանային կայունությանը։ Հարաբերությունների կարգավորման գործընթացի համատեքստում մենք Ադրբեջանին ներկայացրել ենք կոնկրետ, փոխշավետ առաջարկներ տարածաշրջանային տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակման վերաբերյալ, որոնց իրականացման արդյունքում և Ադրբեջանը, և Հայաստանը կարող են ապրանքներ փոխադրել միմյանց երկաթուղային ենթակառուցվածքով։ Բացի այդ, տարածաշրջանային կայունություն և կանխատեսելիության ապահովման նպատակով մենք ներկայացրել ենք սպառազինությունների փոխադարձ վերահսկման և ստուգման մեխանիզմի ստեղծման վերաբերյալ առաջարկ։ Ցավոք, մենք չենք կարող փաստել, որ մեր կառուցողական մոտեցումը լիովին փոխադարձվում է Ադրբեջանի կողմից։ Ավելին, մենք շարունակում ենք լսել բարձր մակարդակի հրապարակային հայտարարություններ և նարատիվներ, որոնք ենթադրում են ինքնիշխան Հայաստանի Հանրապետության դեմ տարածքային պահանջներ, ներառյալ այսպես կոչված Արևմտյան Ադրբեջան նորատիվի միջոցով։ Միևնույն ժամանակ, դեռևս կան հումանիտար խնդիրներ, այն է՝ պահվող անձանց ազատ արձակումը։ Մինչ մենք խոսում ենք այստեղ, Ադրբեջանում կամայականորեն կալանավորված 23 հայերի նկատմամբ բեմադրված դատավարություններ են տեղի ունենում։ Անտեսելով մարդու իրավունքների չափանիշները և պատշաճ դատական գործընթացը, ամբողջական կարգավորման և տևական խաղաղության հասնելու համար անհրաժեշտ է հասարակություններին պատրաստել հաշտեցման։ Չլուծված հումանիտար խնդիրները կարող են միայն խանգարել այդ գործընթացին, ասել է արտգործնախարարը։